Պարոն քաղաքապետ, անցած նիստին իմ դիտողությանը ասացիք, որ ամենաթողություն է դահլիճում ու ելույթների մասում ով ինչ կուզի կխոսի։ Դրա համար ամենաթողություն չէ, ասեմ, բաց է թեման, ազատ է, ելույթները կարող գցեն, այլ թեմատիկ ինչ ուզեք։ Ազատ չէ, ով ինչ ուզի կխոսի, հիմա ես խոսում եմ այն ինչ ուզում եմ։ 5 րոպե բաց խնդրում եմ։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, Երևանի ընտրությունների ժամանակ դու գլխավորում էիք իմ քայլը խմբակցության ցուցակը։ Իմ քայլը ընտրվեց, դուք դարձաք քաղաքապետ, ընտրվեցիք քաղաքապետ։ Հիմա որպես Երևանի քաղաքապետ, որպես Երևանի ամբողջ ավականու ղեկավար, հա, այսպես ասած, ես ձեզ մի խնդրանք ունեմ։ Ուզում եմ երբևիցե 2.5 տարվա մեջ մի անգամ խնդրում եմ ձեզ ապահովել Երևանի ավականու 65 հոգու անդամնանոց ավականու մի անգամ 65-ով հանդիպելու գործընթացը։ Ուզում եմ ճանաչել Երևանի ավականու այն իմ քայլի խմբակցության անդամներին, որոնք երբևիցե չեն ներկայանում նիստերի։ Նաև ուզում եմ հաշվապահությունից ստանալ այն հաշվետվությունները, թե նիստերին չներկայացող ավականու անդամներ արդյոք փոխհատուցվում են, թե ոչ։ Ու կան Երևանի ավականու անդամներ, որը նաև խոսքս ուղում եմ խմբակցության ղեկավարին իմ քայլը, որոնք 3, 4, 5 անգամներ բացակայել են եւ հեռացման խնդրի առաջ են կանգնած։ Հուսով եմ իմ քայլի խմբակցության ղեկավարը եւ Երևանի քաղաքապետը, ով իմ քայլի խմբակցության ցուցակը գլխավորելով ընտրվել է քաղաքապետ, կհոգան այս դահլիճը երբևիցե մի անգամ գոնե ամբողջ կազմով լինելու համար, որովհետեւ երևանցիներն ընտրել են ձեզ, տվել են ձեզ մեծամասնություն ու վստահել են ամիսը մի անգամ այս դահլիճում իրենց համար կարևոր որոշումները կայացնեն, ոչ թե ամեն անգամ ընդդիմության 1-2 անդամով կամ ձեր գործավարը, ձեր մնացած աշխատողները միջանցքում զանգերով, եթե խնդիր կա, հաջորդ անգամ կներկայացնենք նույնիսկ զանգակցությունը, ձայներով, խնդրանքներով, զանգերով ոնց են քվորում ապահովում, եկեք խնդրում եմ քվորում չունենք, ու սենց ամեն անգամ նորից եմ ասում, խնդրանք ունեմ իմ քայլի խմբակցության ղեկավարին, քարտուղարին, ձեզ, պարոն քաղաքապետ, պարոն Մանրիկյանին, մեր խմբակցությանը երբևիցե մի անգամ 2.5 տարվա, գոնե այդ 5 տարվա ավարտին, հա, մի անգամ Երևանի ավականու 65 անդամը հանդիպեն։ Շնորհակալություն։